Ուրախ եմ, որ ազգականացեք ինձ բազմացրեք ուժերը։ Ես կարծում եմ, քյուրի բռնում կա, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը անցել է ժողովրդի կողմից, ձեր կասարը ժողովրդի անունից, ժողովրդի անունից 7-8% տարած խմբակցությունը իրավունք չունի խոսելու, եւ ես այլևս ցանկություն չունեմ ձեզ հետ շարունակելու խոսակցություն։ Ուրեմն եթե ասում եմ, պետության օրինական պահանջը չեք ընդունում, օրինական եմ, սպեսություն, պարոն լրագրողներ, դուք ինքներդ հետևություն կարող եք անել, ես ուզում եմ արձանագրել, որ